Շնորհակալություն, պարոն վարչապետ, սույն թվականի փետրվարի 2-ից 3-ը դուք մասնակցեցիք Ալմաատիում կազմակերված Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Այդ նիստում, ինչպես նաև Digital Almaty համաժողովի ժամանակ խոսեցիք ԵԱՏՄ շրջանակներում Հայաստան ԵԱՏՄ պետությունների միջև տնտեսական համագործակցության խորացման մասին, մասնավորապես վերեցիք թվեր, որ 2022 թվականին 21 թվականի համեմատությամբ առևտրաշրջանառությունը ավելացել 90% կամ $4.6 միլիարդ, որը հսկայական գումար է համեմատած նախորդ ժամանակահատվածի հետ և մեծ զարգացում։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միշուստինի հետ հանդիպման ժամանակ, մատնանշելով երկկողմ հարաբերությունների տարաբնույթ ոլորտների զգալի աճը, այնուամենայնիվ բերեցիք փաստարկներ, որոնք խոչընդոտում են ինչ-ինչ ոլորտներում զարգացումը, մասնավորապես տարածաշրջանային ճանապարհների ապահովագրման չիրականացումը, Լաչինի միջանցքի փակ լինելը և այլն։ Հարցս հետևյալն է. Ինչ խոչընդոտներ կան կամ ինչ դժվարություններ պետք է հաղթահարվեն ԵԱՏՄ երկրների միջև զարգացումը հետագայում ավելի խորացնելու համար, ելնելով այն համատեքստից, որ դուք նաև Հայաստանի տեսլականը ներկայացրիք, մասնավորապես նշելով գազի միասնական շուկայի ձևավորման հարցը, ինչպես նաև թվային տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության հարցը և այլն։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, ըստ էության կարող ենք հարցը բաժանել մի քանի շերտերի, որովհետև ԵԱՏՄ շրջանակներում ի սկզբանե եղել է և շարունակում է մնալ արձանագրում ԵԱՏՄ երկրներում գոյություն ունեցող արգելքների և սահմանափակումների մասին։ Խոսքը այն երևույթների մասին է, որ որոշակի պայմաններում երկրների օրենսդրություններում կան դրույթներ, որոնք հակասում են ԵԱՏՄ իրավապայմանագրային բազային կամ տարին կամ ոգուն, և իհարկե ԵԱՏՄ մարմինները աշխատում են այդ արգելքները վերացնելու ուղղությամբ։ Իհարկե կան թեմաներ, որոնք շարունակում են բանակցությունների սեղանին լինել, և դրանցից մեկը գազի միասնական շուկայի ձևավորման մասին է, և այդ ուղղությամբ պետք է խոստովանել, որ հսկայական աշխատանք է կատարվել, բայց կան նրբություններ, որոնք դեռ կարիք ունեն հասցեագրման և լուծման, և մեր ընկալումը այն է, և կարծես թե կա ամբռնում, որ մենք պետք է շարունակենք քննարկումները մինչև այդ հարցերի լուծումը։ Ինչ վերաբերվում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, այո, ակնհայտ է, որ մենք ըստ էության ԵԱՏՄ-ի հետ ցամաքային մեկ կապող ուղակ ունենք, դա Վերին Լարսի ճանապարհն է, իր բոլոր հայտնի պրոբլեմներով, այսինքն և օբյեկտիվորեն անհաղթահարելի պրոբլեմներով, որովհետև ոչ մեկ չի կարող կառավարել ձնահոսքերը, եղանակը, հեղեղումները, փլուզումները, որոնք ցավոք սրտի օբյեկտիվորեն տեղի են ունենում։ Իհարկե հիմա տեղյակեք նաև, որ մեր վրաց գործընկերները նախաձեռներ են թունելի կառուցումը, որը խնդիրը մեծավ մասամբ կլուծի, բայց մյուս կողմից էլ իհարկե մենք հասկանում ենք, որ տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը, մասնավորապես Հայաստան-Ադրբեջան երկաթուղու և ավտոճանապարհների բացումը, էականորեն մեծացնի մեր առևտրաշրջանառությունը ԵԱՏՄ-ի և ոչ միայն ԵԱՏՄ-ի հետ, և մենք այս առումով իհարկե շահագրգռված ենք և պետք է կրկին առիթից օգտվեմ և պատրաստակամություն հայտնեմ, որ այն ինչ որ գրված է նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում, մենք պատրաստ ենք իրականացնել, և մենք ավելի մենք շահագրգռված ենք։ Այսինքն դա առմամբ տպավորություն կա, և երբեմն այդ խոսույթը մեր մամուլի և փորձագետների հարցազրույցներում էլ կարելի է տեսնել, այնպես տպավորություն է, որ մեր շուրջը բոլորը ուզում են, որ ճանապարհները բացվեն, մենք դիմադրում ենք ոչ ընդհակառակը,
ամենաշատը մենք ենք ուզում, որ այդ ճանապարհները բացվի եւ դիմադրում են մյուսները։ Սա է օբյեկտիվ իրականությունը եւ եթե արձագանքեք, ես նաեւ շարունակության մասին կասեմ։ Համեցեք արձագանքի համար, պարոն Խոսի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Օրենսդրության ներդաշնակեցման հարցում իսկապես ահռելի աշխատանք է կատարվում, որովհետեւ մենք գրեթե չունենք ազգային ժողովի որևէ նստաշրջան, որտեղ մեկից ավել երկու-երեք անգամ կամ համաձայնագրեր նոր կամ մեր օրենսդրությունը ներդաշնակեցնելու վերաբերյալ օրինագծեր, օրենքներում դրացումներ, փոփոխություններ անելու այդպես օրինագծեր չլինեն, եւ այդ առումով ակտիվ աշխատում է նաեւ ազգային ժողովի Եվրասիական հարցերի եւ տարածաշրջանային հարցերի հանձնաժողովը, այդ առումով այո, հսկայածավալ աշխատանք է կատարվում։ Իսկ ինչ վերաբերվում է, դուք խնդրեմ շարունակեք ձեր խոսքը։ Այո, սահմանափակումների եւ արգելքների մասին, եթե չեմ սխալվում, մենք մեր պարտավորությունները ճշգրիտ կատարել ենք եւ այսօր չվերացված սահմանափակում ՅԱՏՄ շրջանակներում չունենք։ Սա շատ կարեւոր արձանագրում է եւ այն ինչ որ պլանավորում էր 2022 թվականին իրականացնել, իրականացրել ենք եւ դրա համար նաեւ պիտի եւ ազգային ժողովին եւ գլխադասային հանձնաժողովին շնորհակալություն հայտնեմ էֆեկտիվ աշխատանքի համար։ Իսկ ինչ վերաբերում է տարածաշրջանային կոմունիկացիաներին, այո, ճշմարտությունն է, որ մենք ենք ամենաշատը շահագրգիռ, որովհետև մենք ենք, որ 30 տարի եղել ենք շրջափակման մեջ, ուրիշ որևէ մեկ այդ ճանապարհների կարիքը ավելի շատ չունի, ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան, որևէ մեկ ավելի շատ այդ ճանապարհների կարիքը չունի, քան մենք ունենք, որովհետև իրենք բոլոր ճանապարհների այլընտրանքները ունեն։ Այլ բան, որ մենք ինչ ենք ասում, եւ այս է իրականում պատճառը, քանի որ բոլորը հասկանում են, որ մենք ամենաշատը ունենք այդ ճանապարհների կարիքը, փորձում են այդ ճանապարհները բացելու գինը մեզ համար ավելացնել։ Մենք ասում ենք, չէ, եկեք այն ինչ որ գրել ենք նոյեմբերի 9-ի հերակում հայտարարության մեջ, ճշգրիտ իրականացնենք։ Եվ այն ինչ չենք գրել նոյեմբերի 9-ի հերակում հայտարարության մեջ, մի վերագրեք հերակում հայտարարությանը։ Վերջերս Ադրբեջանի նախագահը ինքը ասեց, որ նոյեմբերի 9-ի հերակում հայտարարության 9-րդ կետում միջանց բար չկա, այդ ես եմ ներմուծել բան, խոսույթ։ Այս սրանով ամեն ինչ ասված է։ Եվ ինչ չկա գրած, չկա գրած, որ միջանցք, չկա գրած, որ Հայաստանի սուվերենության որևէ սահմանափակում, չկա գրած, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրության կիրառության որևէ սահմանափակում։ Եվ բառիս իսկական իմաստով արձանագրում եմ, որ մենք հենց վաղը պատրաստ ենք այդ բոլոր գործողությունները իրականացնել եւ մեկնարկը տալ։ Շնորհակալություն։